չեղծիկը ճշմարտությունի տարբերում է։ Եվ ես համոզված եմ, որ այս ընտրություններում մեր ժողովուրդը իր հստակ այոն կասի ճշմարտությանը եւ իր հստակ ոչը կասի ստին կեղծիկին։ Իր հստակ ոչը կասի այն քաղաքական ուժերին, ովքեր այսօր ակնհայտորեն ոչ մի ուրիշ նպատակ չունեն, իրանք մի նպատակ են դրել իրանց առաջ, իրանց դուր չի գալիս, որ երկրում այսպիսի մթնոլորտները դուր չի գալիս, որ մարդիկ ժպտում են, մի մասը սևավորվել է, մեզնից նեղանում էին, ասում էին, մենք դրա հետ իհարկե մեզ մեղադրում էին, ասում էին փողոցներում գրում եք, ասենք օրինակ բան, գները կարտաճու են, բաներ են, լենտեր են կախում, անկեղծ եմ ասում, մենք դրա հետ որևէ առնչություն չենք ունեցել, մարդիկ ինքնաբուխ, ասենք գրում էին օրինակ բան, Շարմազանով 44, մենք մեղադրում ենք, մեզ մեղադրում էին, հիմա իրանք ըստ էության ինչ են արել, գրել են Շարմազանով 2018, Աշոտյան 2018, Վիգեն Սարգսյան 2018, այդ սև պաստառներով ինչ եք ուզում ասել, իբր Հայաստանում սուկ է, իբր Հայաստանը սև է, եթե դուք նկատի եք ունեցել, որ ձեր քաղաքական մահն է արձանագրվելու այս ընտրություններով, այդ առաջին անգամ իրավիճակը գնահատել եք սաղ և իրական։ Այսօր Արմեն Աշոտյանը ասել է, թե դեկտեմբերի 9-ին անակնկալ է սպասվում, ես գիտեմ ինչ անակնկալ է սպասվում, դեկտեմբերի 9-ին պարզվելու է, որ նույնիսկ իրանց տնեցիկին անցոգտին չեն քվեարկել, այ հետա պարզվելու դեկտեմբերին։